Ինչ լավ է հավատալ ճշմարիտ Աստծուն, երկինք երկիր ստեղծող Աստծուն ժողովրդյան։ Բոլոր կրոնների աստվածները հիվանդ հաշվանդամ մարդիկ են ժողովրդյան։ Նրանք միշտ կարիք ունեն, որ ինչ որ մի բան մարդիկ իրանց համար անեն։ Բայց ճշմարիտ Աստվածը, մեր Աստվածը, որ մենք հավատում ենք ինքն է ճշմարիտ Աստվածը, իր էությունը ապացուցեց Հովանու 3:16-ում։ Երբ որ մենք ոչինչ չենք արել իր համար, երբ որ մենք հեռու ենք իրանից, կարելի ասել թշնամի էինք, մեղավոր էինք, չէինք ճանաչում իրան, իր տեղը չգիտեինք, բայց նա տվեց իր որդուն մեզ փրկելու համար։ Մեր Աստվածը տվող Աստված է, մեր Աստվածը փրկող Աստված է։ Փոքրը մեծին ինչ կարող է անել։ Պարզապես հնազանդվել։ Մենք եկեք հնազանդ լինենք Աստծուն։ Մենք եկեք Աստծուն ճանաչելով սիրենք նրան ու հավատանք, որ ամեն բաները նրանից են, նրանով են ու նրա համար են։ Այն ինչ որ մենք Աստծուն երկրպագում ենք, փառաբանում ենք, ինչ որ բան ենք անում, ամեն բանը նրանից է, նրանով է։ Եթե Տերը Հայրը չքաշի, ոչ ոք չի կարող գալ Հիսուս Քրիստոսին։ Եթե Տերը չկառուցի, մենք չենք կարող կառուցել։ Եթե Տերը չպահպանի, մենք չենք կարող պահպանել։ Եթե Տերը չանի, ամեն բաները նրանով են, նրա մեջ են, նրանով են հաստատուն մնում։ Այն ինչ որ ստեղից ամբիոնից խոսում ենք, այն ինչ որ Աստված խոսում է մեզ հետ և մեր միջոցով խոսում է շատերի հետ, բոլորը մեր օգուտի համար են։ Մեր Աստվածը մեր օգուտի համար է ամեն բան անում։ Մեր Աստվածը ամեն բան անում է իր ստեղծագործության համար։ Ստեղծագործ արարիչ փրկող Աստված, ոչ մի բանի կարիք չունի։ Նրա կարիքը մեր բարօրությունն է, նրա կարիքը մեր փրկությունն է, նրա կարիքը մեր սրբությունն է, նրա կարիքը մեր կատարելությունն է, նրա կարիքը մենք ենք։ Աստված շատ օրդի ձեզ ժողովրդյան։ Ապրելի 7-ի համար վերջում կասեմ, կհիշեցնեք։ Եթե այսօր մի 10 րոպե ավել նստեք, ոչինչ, այսօր ասենք տոն օրա, թող մի քիչ երկար տևի էլի օրը։ Այս խոսքը, որ ես հիմա ուզում եմ ձեր հետ խոսել, 2 ամիս առաջ միկրոշրջանում եմ խոսել, իմ դուրս շատ է եկել այդ խոսքը։ Եվ դրա համար կարիք ունեմ, որ նաև ստեղ մեր ժողովուրդը լսի։ Ես հավատում եմ, որ ոմանք հետ միգուցե շատերդ ինտերնետով նայում եք դա, բայց ոչ բոլոր դեն նայում, և լավ բանը կարելի է մի քանի անգամ կրկնել, լավ բանը կարելի է շատ անգամ հիշեցնել։ Ոնց որ դու կերակուրներ ես ուտում տանը, լավ բանը ավելի շուշուտ ես ուտում, ավելի շատ ես ուտում, ժողովուրդ ջան։ Իմ խոսքի վերնագիրը ես դրել եմ «Հոր և Որդու նպատակը»։ Հոր և Որդու նպատակը։ Ուրեմ Հովանու ավետարան 14-րդ գլխի 11 խոսքից կարդամ։ Կաշխատեմ շատ չկարդալ, ավելի շատ խոսալ, քան ստե կարդալ։ Հավատացեք ինձ, թե ես հոր մեջ եմ ու հայրը իմ մեջ է, ապա թե ոչ գոնե գործերի համար ինձի հավատացեք։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե նա, ով որ ինձի կհավատա, այն գործերը, որոնք ես կգործեմ, ինքն էլ պիտի գործի։ Ուշադրություն դարձեք, այն գործերը, որ ես եմ գործում, նրանք էլ պիտի գործեն, և պիտի գործեն ու անընդհատ ավելի մեծ գործեր պիտի գործեն, որովհետև ես հորս մոտ եմ գնում։ Իմ անունով ինչ որ խնդրեք, պիտի կատարեմ ձեզ, որպիսի հայրը որդիով փառավորվի։ Այսքանն է։ Որպիսի հայրը որդիով փառավորվի։ Այս հատվածի մեջ, 13-րդ խոսքի մեջ, 3 կարևոր բան կա, որ ես ուզում եմ այդ 3 բաների մասին խոսել։ Հիմնականում 2-ի մասին եմ խոսելու։ Որպիսի հայրը փառավորվի։ Ամեն բան, ինչ որ իմ անունով խնդրեք, կանեմ, որպիսի հայրը փառավորվի։ Որդու ցանկությունը, որդու նպատակը, որպիսի հայրը փառավորվի։ Որպիսի հայրը որդիով փառավորվի։
օտարով չէ, որպեսի հայր որդիով փառավորվի։ Ինչ լավ էր, որ խոսվեց այդ երկրպագության փառաբանության մասին Լիլիթը, Ալբերտը։ Ես զարմանում եմ, որ Աստված նույնիսկ սողուններին կարողա դարձի բերել, որ սողուններն էլ իրեն փառավորեն։ Ժողովուրդ, եթե սողունները պիտի փառավորեն, այլ ուր մնաց, որ որդին չփառավորի հորը։ Բայց Աստված փնտրում է որդիների փառավորությունը։ Այն որ մենք սրտանց, այո, Ալբերտ ճիշտ ասաց, սրտանց Աստծուն փառք ենք տալիս, Աստված դա է ընդունում։ Նախ Աստված այդ փառքի կարիքը չունի։ Մենք ինչ որ մենք անում ենք նրան, դա մեր համար է։ Արարիչ, ստեղծագործ, ամենակարող Աստված ոչ մի բանի կարիք չունի։ Մենք կարիք ունենք։ Մենք կարիք ունենք փառավորելու նրան, մենք կարիք ունենք։ Աստված որդիներից է փառքը սպասում, որ ուրախանա, որ իր զավակները քայլում են ճշմարտության մեջ։ Այս համարը կարող է շատ կրկնեմ, երրորդ Հովանու մեջ է գրվում, հայրը կուրախանա, երբ որ զավակները քայլում են ճշմարտության մեջ։ Սա վերաբերում է և այն հորը, և ստեղ գտնվող հայրերին ու որդիներին։ Մենք այստեղ նստածներս ինչ որ մեկի որդին ենք և ոմանց հայրն ենք, այն ինչ որ Աստված ասում է մարդ Աստված հարաբերության մեջ, մեզ սովորեցնում է մարդ-մարդ հարաբերություն, ծնող երեխա հարաբերություն, քույր եղբայր հարաբերություն։ Աստված ինչ որ սովորեցնում է իր համար չի, մեր համար։ Աստված երկնքից նայում է երկրին և Աստծո ուշադրության կենտրոնում մարդն է, իրա հոգսերով, խնդիրներով, իրա լավ ու վատ բաներով Աստված ինչ որ անում է մեր համար անում։ Այն որ մենք Աստծուն փառք ենք տալիս, այդ փառքը Աստված վերադարձնում է մեզ։ Աստված փառավորում է իրեն փառավորողներին։ Հոր նպատակն է որդուն փառավորել, որդու նպատակն է հորը փառավորել։ Եվ ասում է, ինչ որ խնդրեք կանեմ, երրորդ բանը սա է, որ մեր կարիքն է բավարարվում։ Աստված Հիսուս չասեց, որ գնում եմ հորը փառավորելու համար, ինչ որ խնդրեք կատարեմ, որտեղ ես հոր մոտ եմ գնում, ու որպեսի հայրը որդիով փառավորվի։ Սա չգիտեմ, քանի անգամ ասեմ, ոնց ասեմ, միշտ ուզում եմ ասել ու միշտ ուզում եմ, այն ինչ որ ես հիմա ստեղից խոսում եմ, խնդրում եմ կերեք ես խոսքերը, հետո կմոռանանք միգուցե խոսքերը, բայց որ ուտում ես, մնում ա մեջդ, Սուրբ Հոգին եկա, որ հիշեցնի մեզ Աստծո խոսքը, միշտ չէ, որ մենք կարողանում ենք հիշել, Սուրբ Հոգու գործն է, որ մեզ հիշեցնի։ Այն ինչ որ ես հանկարծ սխալ կասեմ, մի ընդունեք, բայց ես հավատում եմ, որ ես ճիշտ եմ ասելու։ Կա բաներ կա կարող Աստծուց ասեմ, բաներ կա կարող իմ պրակտիկայից կամ իմ հասկացածից ասեմ, բայց Աստված օգտագործում է մարդկանց սովորեցնելու համար։ Հոր նպատակը և որդու նպատակը։ Տեսեք, Հովանու ավետարանի 12:28-ում ինչ ասում։ Տրտմած էր Հիսուսը, տխուր էր, նեղված էր, երկինք երկիր ստեղծող Աստված իր որդուն ուղարկել է երկրի վրա, բայց երկիր անհավատությունով լցված է։ Ոնց որ այսօր մեր երկիրն է շատ մասը անհավատությունով լցված, քանի տոկոսն է մեր երկրի, մեր ազգի մեջը ճշմարիտ քրիստոնյաներ։ Ասում է, հոգիս տրտմած է, ինչ ասեմ, հայր, ազատի ինձ այս ժամից, չէ որ ես այս ժամի համար եմ եկել, ոնց տենց բան ասեմ, հայր, փառավորի քո անունը։ Եվ երկնքի ձայն եղավ, փառավորեցի ու պիտի փառավորեմ։ Հերը, հայրը ինքն իրեն չէր փառավորում, փառավորի քո անունը, այսինքն ես եմ, քո անունով ես եմ երկրի վրա, ես երկրի վրա եմ, փառավորի քո անունը։ Ու այդ փառավորելու նպատակը էլի մենք էինք, Հիսուսը մեր օրինակն էր, Հիսուսը մեր խորուրդ ասեմ, օրինակն ասեմ, խորուրդ չի, իրականությունն էր նա մեր երկրի վրա։ Մենք հիմա հիշում ենք նրա արած գործերը, մենք նրա հիշում ենք նրա արած խոսքերը, որ տեսնում ենք ինչ որ ասեց, ինչ որ արեց, մեր համար արեց։
Գործ կարաքելոս 3:13-ը. Մեր հայրերի աստվածը, Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը, փառավորեց իր որդի Հիսուս Քրիստոսին. Մեր հայրերի աստվածը, Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը, փառավորեց իր որդի Հիսուս Քրիստոսին. Երկրի վրա փառավորեց իր որդու Հիսուս Քրիստոսին. Եվ մենք այդ փառավորության արդյունքն ենք, ժողովուրդ։ Առաջին Կորինթացիների 10:31-ում ասում է, ինչ որ անեք, ուտեք թե խմեք, Աստծո փառքի համար արեք։ Հարցը ասեմ, մենակ ուտել խմելու մեջ ես, ասա այն հատվածն է, որ խոսում է կուրքի զոհվածի մասին, կանանչ միս ուտելու մասին, ով կուտի, ով չուտի, մեկը մեկին չդատի, չթերագնահատի։ Ինչ որ կանեք, ամեն գործ, ինչ որ կանեք, Աստծո փառքի համար արեք։ Ժողովուրդ, եթե քո գործը չի փառավորում Աստծուն, երկնքից ինչ որ բան չի գա ինձ ու քեզ, եթե դու քո հորը հնազանդ չես, այդ հոր օրհնությունը դու չես կարող ստանալ, որովհետև Աստված երեխային որդուն օրհնում է ծնողի սրտի միջոցով։ Սա բանաձև է, սա աքսիոմա է, սա ճշմարտություն է, հորը փառավորել և երկրավոր հորը փառավորել, փառավորել ասելուց խնդրում եմ չգայթակղվեք, պատիվն է, Ալբերտ հիշեցրեց, պատվի քո հորնումը, որ երկար կյանք ունենաք։ Երկար կյանքը միայն գոյություն պաշտպանելը չի, երկար կյանքը այն կյանքն է, որ Հիսուսն ասեց, ես եկա, որ կյանք ունենաք, այլ ավելիով ունենաք։ Այսինքն մեր ամեն գործերը Աստծո փառքի համար է։ Երբ որ դու փառավորում ես Աստծուն, երկինքը բացվում է։ Երբ որ դու Աստծո համար բարի գործ ես անում, Աստծո համար եմ ասում, բայց դելի ասում եմ, կրկնեմ, մեր համար է դա։ Հիսուսը, երբ որ Աստծո կամքի համեմատ գնաց մկրտվելու Հովանես Մկրտիչի կողմից, ասում է, երկինքը բացվեց, ժողովուրդ, երկինքը բացվեց, երբ որ դու Աստծո կամքի համեմատ գործ ես անում, Աստծուն սիրում ես, Աստծուն երկրպագում ես, երկինքը բացվում է, և ոչ միան պարզապես բացվեց, այլ խոսք եկավ երկնքից, դու ես իմ սիրելի որդին, որին հավանել եմ։ Ինչ երանելի է, եթե դու կարողանաս լսել ես խոսքը։ Ես հավատում եմ, շատերը լսել եք, լսում եք, եթե ուշադրություն դարձնեք, լսում եք, միգուցե այս ականջներով չես լսում, անենց ես լսում, բայց այդ ձայնը անենց է կա, որ այս ականջներով լսեց։ Հրոմեացիներ 15:7-ը, սրա համար, նեղ ինչ-որ բաներ ասում, ասում է, իրար ընդունեք, ինչպես Քրիստոսը մեզի ընդունեց Աստծո փառքի համար։ Ես ընթացքում ես ես խոսքը եղբայրների կողմից էլ եմ լսել։ Իրար ընդունենք այնպես, ինչպես Հիսուսը մեզ ընդունեց Աստծո փառքի համար։ Հիսուսը ո՞նց ընդունեց մեզ, ժողովուրդ։ Մեղավոր էինք, բայց նա մեզ ընդունեց։ Այդ ընդունելության մեջ է կար Աստծո փառքը։ Երբ որ դու քո բարեկամին ես ընդունում, քեզ սիրելի հաճելի մարդուն ես ընդունում, դրա մեջ այդքան էլ չկա Աստծո փառքը, իհարկե, դրսի մարդիկ էլ են իրանց բարեկամներին ընդունում, լավ ընդունում, բայց եթե դու մեկին ընդունում ես այնպես, ինչպես Քրիստոսը մեզ ընդունեց, դրա մեջ Աստված փառավորվում է, դրա մեջ Աստված փառավորվում է։ Մի գուցե հիմա մեր մեջ կան մարդիկ, որ իրար հետ չունեն ինչ-որ բանում, խնդիրներ ունեն, եթե ուզում ես երկինքը բացվի քո համար, ում հետ որ պրոբլեմ ունես, ընդունի այնպես, ինչպես Քրիստոսն ընդունեց մեզ բոլորիս, ընդունի մեղավորին, ընդունի քեզ վիրավորողին, ընդունի չարախոսողին, ընդունի քեզ անիծողին, ընդունի վատ մարդկանց, ով քեզ հաճելի չի, այնպես, ինչպես Քրիստոս ընդունեց, դես երկինքը բացվելու է քո համար։ Սա ճշմարտություն է։ Երկինքը Հիսուսի համար միշտ բաց էր, որտև նա ասում է, ես հայրը միշտ ինձ հետ է, որտև ես նրան հաճելի գործեր եմ անում, որտև ամեն ինչ, ինչ որ ինքը տեսնում էր, էն էր անում, ինչ որ լսում էր, էն էր խոսում։ Երկինքը նրա համար միշտ բաց էր, իսկ մեր համար երբեմն բաց է, երբեմն փակ է։
երկրպագության լավ սրտանց, որ երկրպագում ես, միտքդ աշխարհից կտրում ես եւ երկրպագում ես, զգում ես, որ երկինքը բաց է կոմար, պրոբլեմ չունես, շատ լավ ես զգում։ Այն հիվանդ տեղի մասին էլ ես մոռանում, ցավն էլ չես զգում, ոչ բան չես զգում։ Հա, քո համար, ոնց որ Ստեփանոսի համար երկինքը բաց էր, քարերը գալիս էին իրա գլխին, իրա վեճը չեր սկի, հայրների չեն հասկանում ինչ են անում։ Այ իմ քո համար էլ տենց կլինի։ Երբ որ քեզ քարկոծողներին, քեզ վատբանասողներին ընդունես այնպես, ինչպես Քրիստոս մեզ ընդունեց։ Ժողովրդ խոշոր չեմ ծանրաբեռնում քեզ, սա ճշմարտություն է։ Եթե քո սիրտը քեզ մեղավորում է, մեղադրում է հիմա, դա լավ է։ Եթե քո սիրտը մի քեզ դատում է, դա լավ է, դա բժշկություն է։ Դու ես դուրս գկաս արդեն բժշկված։ Հովանու 17:4-ը. Ես քեզ երկրի վրա փառավորեցի, այն գործը, որ դու ինձ տվեցիդ, արեցի։ Հիսուսը հորն ասում. Ես քեզ երկրի վրա փառավորեցի, այն գործը, որ դու ինձ տվեցիդ, արեցի։ Այն գործը, որ դու ինձ տվեցիր, արեցի։ Ժողովուրդ, ոնց որ հավատքը առանց գործերի մեռած է, մարդուն պատիվ տալ Աստծուն փառավորելներ առանց գործերի մեռածա, չկա։ Գործի արդյունքում է երևում փառքը։ Դու ինչքան Աստծուն ասես փառքես, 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 մեկ էլ Աստված կարող է խոսի քեզ հետ։ Ո՞ւր է այդ փառքը։ Դիր ձեռքիս մեջ տենամ, ո՞ւր է այդ փառքը։ Ի՞նչ է այդ փառքը, մենակ դատարկ խոսքեր են։ Իսկ ասում, չէ, սրտանց են փառավորում։ Ում սրտի մեջ կա այդ փառավորելը, նա չի կարող անգործ մնա։ Նա չի կարող անտարբեր մնա մարդկանց հանդեպ։ Նա կգործի։ Եկեք ասենք, ես ու դու լավ էլ գիտենք Աստծո գործը որն է։ Հիսուս ասեց, գնացեք աշխատեք ոչ թե կորստական կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքում, երկնքում է մնում։ Իսկ երկնքում մենք ենք, մարդիկ են մնալու, այն դրսի մարդիկ են մնալու։ Այն բարի վարմունքը, այն իրար ընդունելը, այդ է երկնքում մնալու։ Ինչպես ենք ընդունում դրսի մարդկանց, ինչպես ենք ընդունում մենք ստեղ նստածներս, ցավոք սրտի, կան եկեղեցու մարդիկ, որ իրար հետ չունեն։ Կներեք ես մտքի համար։ Հիսուսի երկրավոր կյանքի նպատակը ոչ միայն մեր փրկությունն ու Աստծո թագավորությունն հաստատելն էր, այլ նաև հորը փառավորելը։ Գործն է փառավորում, նա գործ արեց, Աստված նրան հանձնարարել էր, այն գործը, խաչվելը, որ նա պիտի խաչվեր իմ ու քո համար, այդ գործը Հիսուսը արեց, ու վերջում ասես, կատարված է։ Դու կարող ես քո ամեն օրվա վերջում, կամ երիտասարդությունը, որ արդեն կամաց-կամաց դառնում ես միջահասակ մարդ, կամ դառնում ես արդեն մեծ 60-70 տարեկան ծերունի, ասես, կատարված է Տեր Աստված, այն ինչ-որ հանձնարարել էր, արել եմ, իմ երեխաների համար, իմ շրջապատի համար, հարևանների համար, բոլորի համար արել եմ։ Մի ժամանակ առ ես շատ էի կրկնում այդ խոսքը, հիմա էլ ասեմ, ոչ ոքից չեմ վախենում, ոչ ոքից չեմ ամաչում։ Հիսուսն ասեց, ահա գալիս ես աշխարհի իշխանը եւ ի վրա ոչինչ չունի, ուզում ես ազատ ապրել, ուզում ես գիշերը հանգիստ քնել, ուզում ես միտքդ մաքուր լինի, ամեն բան արա Աստծո փառքի համար։ Առաջի թագավորած 2:30-ը. Ես ինձ փառավորողներին պիտի փառավորեմ։ Ես ինձ, Աստված ասում, ես ինձ փառավորողներին պիտի փառավորեմ։ Սա այն տեղն է, որ հեղի որդիները Աստուն տրված, Աստու անունով տաճարին նվիրած զոհաբերությունները սխալ էին օգտագործում։ Տանում էին ուտել խմելու, տանում էին, չգիտեմ, սխալ ճանապարներով։ Եվ Աստված բարկացավ, ասեց, ինձ արհամարողներին կանարգեմ, իսկ փառավորողներին կփառավորեմ։ Ուզում ես Աստված քեզ փառավորի, Աստծո տված օրհնությունը ճիշտ օգտագործի։ Սա չի վերաբերում միայն եկեղեցուն, սա վերաբերվում է նաև քեզ անհատին։ Այն ինչ որ քո գրպանում կա, ճիշտ օգտագործի։ Այն ինչ որ դու հնարավորություն ես, իշխանություն ունես,
ժամանակ ունես, առողջություն ունես, չգիտեմ, տարբեր տեսակի հնարավորություններ կա, գիտություն ունես, իմաստություն ունես, Աստծո շնորհներ ունես, ճիշտ օգտագործի ամեն բան նրա փառքի համար։ Ասում եմ, ես ինձ փառավորողներին կփառավորեմ, բայց արհամարողներին կանարգեմ։ Գաղատասիներ 4:6-7 Աստված իր որդի հոգին մեր մեջ դրեց, որ աղաղակում է Աբա Հայր, ուստի էլ ծառայ չենք այլ որդի, եթե որդի, ուրեմն Հիսուս Քրիստոսի ժառանգակից, Հայրը ունի մի քանի որդի, ամենքին ինչ-որ ժառանգություն ա տալիս, Հիսուսը Անդրանիկ որդին էր, մենք էլ նրա ժառանգակիցն ենք, ոչ թե մենք Հիսուսի ժառանգորդն ենք, այլ ժառանգակիցն ենք, հոր ժառանգորդն ենք, Հիսուսի ժառանգակիցն էր, այն ինչ որ Քրիստոսին է, նույնը մերն է, ինչպես Քրիստոսի եղավ, այնպես էլ մեզ կլինի, Քրիստոսը փառավորեց հորը, ես ու դու էլ պարտավորենք երկրավոր մեր կյանքի ընթացքում փառավորել հորը, դրա համար Աստված իր որդու հոգին դրեց մեր մեջ, որով մենք որդե գրվեցինք, եթե մենք մարմնավորապես մեզանից ծնված որդիներն են մեր որդիները, Աստծո արյունը, դա Աստծո հոգին է, Աստված իր հոգին դրեց իմ ու քո մեջ, որ մենք լինենք իր Անդրանիկ որդու, միակ որդու, Հիսուս Քրիստոսի ժառանգակիցները։ Ժողովուրդ, սա Աստծո խոսք է, սա ճշմարտության խոսք է, սա Աստված է ասել, սա մարդկային գաղափար չի, սա փիլիսոփայություն չի, սա իրականություն է։ Գաղատացիների 3:6-7 խոսքերի մասին, այն մարդիկ, որ հավատացին, որ Աբրահամին Աստված հավատքը արդարություն համարեց, կոչվեցին Աբրահամի որդիներ, Աբրահամի զավակներ, Աբրահամի սերունդ, Աբրահամի հետնորդներ, բայց նրանց հետո շարունակում է 3:26-ում ասում է, նրանք, որ հավատացին Հիսուս Քրիստոսին, Աստծո որդիներ կոչվեցին։ Մենք Աստծո որդիներ ենք, ժողովուրդ ջան, ոմանք միջև այսօր իրանց համարում են Աբրահամի որդիներ, մենք հավատքի առումով ենք նրա որդիները, նրա սերունդը, բայց մենք Աստծո որդի ենք, մենք Աբրահամի որդի չենք, մենք Աստծո որդի ենք, Հիսուս Քրիստոսի, մենք հոգով, շնչով, մարմնով, մենք Աստծո որդի ենք, քո մարմինը, իմ մարմինը Սուրբ Հոգու տարճարն է, Աստված իր հոգին դրել է մեր մեջ, մենք Աստծո որդի ենք, ոմանք միջև մի շարունակում են մնալ Աբրահամի որդիներ, իրար ուտում են Աբրահամի որդիները, գիտեք, տեսելիք ինչ ա կատարվում, բայց մենք Աստծո որդի ենք, մենք իրար համար կյանք պիտի տանք, ոչ թե իրար ուտենք, մեր Աստվածը տվող Աստված է, մեր Աստծո հոգին եթե մեր մեջ է, մենք ոչ մի բանի կարիք չպետք է ունենանք դիմացինից, այլ մեր կարիքը նա է, նրա ներկայությունն է ու նրա հոգու առաջնորդությունն է, մենք դիմացինի համար պիտի անենք, ոչ թե դիմացինից պահանջենք ինչ-որ բան։ Աստծո նպատակն է օրհնելով որդին իր որդիներին, դրա համար պետք է Հիսուս Քրիստոսին նման նվիրում, Քրիստոսին նման նվիրվածություն Աստծուն, Աստված ուզում է օրհնել, բայց ասում է, ինչպես օրհնեմ, եթե դու ինչ-որ մի բան չես տալիս ինձ, եկեք տեսնենք, Աստված Աբրահամին, Իսահակին, Հակոբին ինչպես օրհնեց, Աստված Աբրահամին, Իսահակին, Հակոբին, ասում է, Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածն եմ ես, եւ Աստված իր որդիներին օրհնում է, ուզում է օրհնել, Աստծո միտքն առավոտից իրիկուր, սենց ասեմ, մեզ օրհնելն է, մտածում է, ոնց անեմ, որ օրհնեմ ես մարդկանց, եւ Աբրահամին ինչպես օրհնեց, հիշում եք, Աբրահամ, տուր, այն որդին, որ տվել եմ քեզ, տուր, ես եմ տվել, տուր, յա Տեր Աստված, ոստամ, դու տվել էր, որ նորից հետ վերցնեիր, Աբրահամն ինքան հնազանդ էր, որ տվեց, տվեց և օրհնվեց, Աստված ասեց, օրհնելով պիտի օրհնեմ քեզ, քեզ օրհնողներին պիտի օրհնեմ, քեզ անիծողներին պիտի անիծեմ, քո սերունդը պիտի շատանա, քո սերունդը պիտի օրհնեմ, ինչ-որ մի բան տվեց Աբրահամը, որ օրհնություն ժառանգեց, հերթ եկավ հասավ Իսահակին, դուք գիտեք, որ Իսահակից հետո Աբրահամը էլի երեխա ունեցել, Իսահակը հորը լավ էր ճանաչում,
Իսահակի իր պատմությունը գիտեր, 13 տարեկան տղա էր, որ հայրը հանեց Մորիայի լեռը իրան զոհաբերելու համար։ Իսահակը չփորձեց նմանվել իր հորը Աբրահամին։ Երկու որդի ունեցավ, ոչ մեկին չտվեց Աստծուն։ Տեր Աստված, դու իմ հորը օրհնել էիր, բա ես, եթե իմ հորից ինչ-որ մի բան ես ժառանգել եմ, ինձ էլ ասա, բայց գիտեք, պարտադիր չէ Աստված ամեն բան մեզ ասի, հասուն որդին պիտի իմանա հոր կամքը։ Գիտեք, որդիներ, հայրեր, բաներ կա, որ դու չես կարող քո ծնողին ասել, չի ստացվում, խույս ես տալիս, մի գուցե լավ չի ընդունի, մի գուցե ամաչում ես, բաներ էլ կա, հայրեր, դուք չեք կարող ձեր որդիներին ասել, որդիներ, իմացեք, հայրերը բաներ կա, որ ուզում են ձեզ ասել, բայց տեսնում եմ, որ չէ ինքան հասուն չեք, չեմ կարող ասել, բայց Աստծո հոգին է, որ ասում է, եսօր ես տես, որ խոսում եմ, դու դրա մեջից բան ես առնում, բան ես ստանում, միշտ քնենի ինչ ա քո հոր կամքը։ Իսահակ, ես քեզ ինչ ձևով եմ տվել քո հորը Աբրահամին, դու միտք չես առնում, որ մի բան էլ դու անես, բայց քանի որ Աստված հավատարիմ են երկը, երկեցինք հավատարիմ են նա, Աստված վերցրեց Հակոբին, Իսահակի որդուն, որպեսզի օրհնի, նա խոստացել էր, նա հավատարիմ էր Աբրահամին, նա խոստում էր տվել Աբրահամին, 20 տարի Հակոբը չկար, Իսահակը լուրջ ուներ, բայց Աստված շարունակում էր Հակոբին օրհնել, դու չտվեցիր, Աստված կվերցնի, իմացի, չի վերցնի վերացնելու համար, վերցնելու է, որ օրհնի ու վերադարձնի քեզ, Աստված Հակոբին օրհնում էր, Իսահակ իր համար ապրում էր, հա երեխա էր խնդրել, երկու երեխա էր տվել, ուտում խմում ապրում էր, Եսավը ապահովում էր իր հացն ու ջուրը, անտարբեր էր ինքը, երբ որ Հակոբը օրհնված հետ եկավ, Հակոբը այնքան էր Աստծուն հավատարիմ, Հակոբը գիտեր իր պապու պատմությունը, Աբրահամի պատմությունը, գիտեր հոր պատմությունը, որ հայրը պետք է, Իսահակը պետք է զոհաբերվեր, ես հավատում եմ, որ Իսահակը պատմել էր իր որդիներին, ինչ ա եղել, Հակոբը վերադարձավ հոր տուն 20 տարի հետո, սա օրհնություն ա, երբ որ որդիները վերադառնում են հոր տուն, նա վերադարձավ հոր տուն, սա Աստծո կամքի համեմատ էր, սա փառավորում էր Աստծուն, նա չգնաց դեղ քեռու հետ ուտի խմի, ոնց որ այսօր շատեր Ռուսաստանում քեռիների մոտ ուտում խմում ապրում են, իրանց հորնումորը մոռացել են, եւ Հակոբն ու Իսահակը արդեն ծերացած հորը թաղեցին, սա էլ օրհնություն, երբ որ որդիները իրանց ծերացած ծնողներին թաղում են, երբ որ հերթականությունը ճիշտ գնում է, եկավ Հակոբի հերթը, Աբրահամ, Իսահակ, Հակոբ, տեսնենք Աստված Հակոբին ոնց օրհնեց, Հակոբը տեսել էր, որ հերը ջոկողություն ա դնում երեխաների մեջ, Եսավի եւ իր մեջ, դա լավ չէր, Հակոբը տրտմում էր, որ Եսավին շատ ա սիրում, իրեն քիչ ա սիրում հերը, Հակոբը սկսեց սիրել Հովսեփին, այն գեներով եկել էր էլի, մենք էլ ենք չէ մեր ծնողները շատ բաներ գեներով ժառանգում, չմտածես, որ այսին լավ բան չի էլի, մի ոպե, իմ բոլորն իմ տղեկն են, հա տարբեր մորերից են, բայց իմն են, Աստված վերցրեց Հովսեփին, Հակոբը չտվեց, Աստված վերցրեց, եւ 20 տարուց ավելի մեռած էր նա Հովսեփը, եղբայրները գիտեն, որ միգուցե ստրուկ ա Եգիպտոսում, բայց հոր համար մեռած էր, երբեմն հայրերը խանգարում են որդիների օրհնության համար, իրանց սխալ վարմունքով, բայց Աստված վերցրել էր եւ օրհնել, որտեղ Աստված հավատարիմ էր Աբրահամի խոստումին, Աբրահամին խոստացել էր, որ պիտի օրհնի, եւ Հակոբը եւ Հովսեփը օրհնված դարձավ իր ընտանիքի, իր սերունդի փրկության, օրհնության պատճառը։ Այսօր որդի, եթե քո հայրը քեզ հետ լավ չի վարվել, եթե քո ծնողները քո հետ լավ չեն վարվել, բայց դու ինչ որ տեղ գնացել ես, հասունացել ես, դարձի ես եկել, Երանի են դրսում եղող որդիները բոլորը լսեն սա իմանան, վերադարձիր օրհնի քո ընտանիքը, վերադարձիր եւ դարձի քո ընտանիքի եւ փրկության եւ օրհնության պատճառը։ Հոսեփը փառավորեց Աստծուն իր բնավորությամբ,
Հոսեփը Աստծուն վախենում էր, Հոսեփը պետապրեսի տան աշխատելուց վախենում էր Աստծուց, վախը, այդ աստվածավախություն, դա Աստծուն փառավորելն է, շատ եմ խոսում ժողովուրդ ջան, բայց էլի բաներ ունեմ ասելու, Աստծո օրհնությունը մարդու համար հողի ու սերմի սկզբունքով աշխատում, հողը իր համար հանգիստ քնած ասեմ կամ հանգիստ իր տեղում է, հողը չի ասում ինձ սերմ տուր, հողը կարիք չունի սերմի, բայց որ դու հողին սերմ ես տալում, հողը 30-60-100 անգամ վերադարձնում է քեզ, ի տարբերություն հողին Աստված կենթանի է, Աստված մտածելակերպ կյանք ունի, կամք ունի, Աստված ուզում է օրհնել քեզ, եթե հողը անկենթան է, այս տեսակից ասենք հողը հոգի չունի, բայց Աստված հոգի է ու ուզում է օրհնել քեզ, ասում է մի բան տուր, որ օրհնեմ քեզ, մի բան արա, որ օրհնեմ քեզ, այն 5 հացն ու 2 ձուկը բեր, որ օրհնեմ այդ ժողովրդին, այն ամանի յուղը մի կտոր ալուրը բեր, որ օրհնեմ քեզ, իսկ եթե դու որքան էլ պարզապես բարերով աղաղակես, ասաց կսի ինչ ունես, բեր օրհնեմ, Իսահակիդ բեր օրհնեմ, հեն 5 հացը 2 ձուկը բեր, որ օրհնեմ, սա է Աստծո կամքը, Աստծո սկզբունքը, Աստծո միջոցը, Պողոս առաքյալն ինչ ասում է, ինձ համար ապրելը Քրիստոս է, մեռնելը օգուտ, այսինքն ինչպես Քրիստոս էր նվիրված Աստծուն, այնպես էլ ես ու դու պիտի նվիրված լինենք և Աստծուն և մեր ծնողներին, հայրը կուրախանա, երբ իր որդիները ճշմարտության մեջ են քայլում, հայրը ինձ հետ է, ասում եմ, որովհետև ես նրան միշտ հաճելի գործեր եմ անում, դուք ստեղ քարոզներ լսել եք, որ ինչպես Աստված ծնողի միջոցով օրհնում զավակներին, մի լավ, ես բանի Ադամի Եվայի պատմությունն անեմ, Ադամ ու Եվան ունեցան 2 որդիներ, Կայենը օրհնություն չդարձավ իր ծնողների համար, մեղքից ծնված մեղավորը չուրախացրեց իր հորնումորը, մեղքից ծնված Կայենը անեզք դարձավ իր ծնողների համար, սպանեց իր եղբորը, ջրհեղեղից հետո Քամը չպարավորեց իր հորը, շնորակալ չեղավ իր ծնողից, իր հորից, որ պատճար էր դարձել իր փրկության համար, իր և կնոջ, սենց ասեմ, իր ընտանիքի, Աստված չի խոսում Նոյի տղաների կամ հարսների հավատքի մասին, Աստված խոսում է Նոյի հավատքի մասին, Նոյի հավատքի պատճառով փրկվեց իր ընտանիքը, բայց այդ ապերախտ Քամը ծիծաղեց հոր վրա, այ Քամ, հորդ պատճառով է, որ դու այսօր փրկված ես, ամբողջ երկրագնդի վրա մարդկությունը վերացած է, քո տունն է, հորդ տունն է միայն կենդանի, առավոտից իրիկուն հորը չնորակալություն ասա, առակաս 23-րդ գլխում ասում է, հնազանդվի մորդ ու մի անարգի հորդ երբ որ կծերանա, այսինքն պատճառ կա, ձեր մարդը հնարավոր է ինչ-որ մի բան սխալ անի, ինչ-որ մի բան, ես էլ լինում է բաներ մոռացած եմ լինում, ես էլ հնարավոր է որ մի բան ասեմ, ասենք իմ երեխի դուրը չգա, Քամը անարգեց իր հորը, հայրը Նոյ արդեն ծերացել էր, թե քանի տարեր անց էր ջրհեղեղից հետո չգիտեմ, Քամը անիծվեց, Քամը չփառավորեց իր հորը, լավ, սա էլ ասեմ ու վերջացնեմ, ասնենք ապրիլի 7-ին, եթե Քամը փրկվել էր հոր միջոցով ու չփառավորեց իր հորը, այսօր ես ու դու ու միջոցով ենք փրկվել, Հիսուս Քրիստոսի միջոցով, եթե ես ու դու հավատարիմ չենք, պարտադիր չէ մենք անարգ ենք, ինչ որ անարգ բարեր ասենք,
Պատ եթե մենք չփառավորենք Հիսուս Քրիստոսին, դա անարգանք է։ Լրությունը երբեմն դա բացասական է, մեղք է։ Մենք սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Մենք չենք դավանում միայն Տեր Աստված փրկի մեզ, սա չի դավանությունը։ Տեր Աստված, շնորհակալ եմ, որ դու ինձ փրկել ես։ Հիսուս, շնորհակալ եմ, դու խաչ ելար իմ պատճառով, իմ մեղքի պատճառով ինձ փրկելու համար։ Սա է ճշմարիտ դավանությունը։ Ոմանք կարծում են միայն խնդրել է դավանությունը, չէ, այլ այդ իրականացվածը ասել ու շնորհակալություն ասելն է։ Դրա համար արժի առավոտից իրիկուն փառավորել Հիսուս Քրիստոսին։ Ինչպես ինքը վարվեց Աստծո հանդեպ, այնպես էլ մենք վարվենք իր հանդեպ կամ իր անունով հոր հանդեպ։ Ինչ որ խնդրեք, ասում եմ, իմ անունով կկատարեմ, որպեսզի Հայրը փառավորվի Որդու միջոցով։ Մեր ամեն մի լավ բանը, երեխաներ, երիտասարդներ, ձեր ծնողը ուրախանում է ձեր վրա։ Ձեր ծնողին ուրախացրեք, Հայրը կուրախանա, երբ որ իր զավակները քայլում են ճշմարտության մեջ։ Եկեք Աստծուն շնորհակալություն ասենք այս խոսքի համար։